Ասում եք այն հերոս հանրային ծառայողներին, ովքեր մասնավոր իրանց միլիոնանոց աշխատանքը թողել եկել են պետական սեկտորում են աշխատում։ Միանգամից հիշում եմ ձեր կառավարության Տաթևիկ Ռևազյանին, ով դրանով էր հպարտանում, բայց ով այլանդակեց Հայաստանի ավիացիան, որ մինչև հիմա չեք կարողանում իր գցած փոսից հանել։ Լավ, խոսում էիք հետ պտտել արտագաղթի անիվը։ Ինձ կասեք, այս տարվա առաջի 6 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունից Հայաստանի անձնագիր ունեցող քանի քաղաքացիա մեկն է, սալդոյի մասին եմ խոսում։ Մյուսը, ասում էիք աշխատատեղեր են ստեղծվել։ Ինձ խնդրում եմ ասեք, այս տարվա առաջի 6 ամիսների ընթացքում Հայաստանում կրճատված աշխատատեղերի քանակի մասին, մասնավոր սեկտորում, եթե կարելի է իհարկե։ Եվ երրորդը, ասում եք ծախսերի արդյունավետություն։ Սա ես միանգամից ուզում եմ կապեմ ծրագրային բյուջետավորման հետ, որովհետև ծրագրային բյուջետավորումը հենց կոչված է ծախսերի արդյունավետությունը սահմանելու և հետո ստուգելու համար։ Իսկ մի հատ կբացատրեք, ինչու ձեր կառավարությունը այս տարվա բյուջեի մեջ հանկարծ որոշեց երրորդ հավելվածի մեջից հանել միջոցառումների նկարագրությունը, դրանով իսկ ծախսային բյուջեն դեգրադացնելով, էլի ներողություն, ծրագրային բյուջեն դեգրադացնելով, բերելով ծախսային բյուջեի։ Ինձ հետաքրքիր է, դա կառավարության գիտակցված քաղաքականություն է, թե ոլորտային նախարարությունները այնքան վատ նկարագրություն են բերել, որ դուք ստեղ ամաչել եք դրանք ներկայացնել։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես կդժվարանամ հիմա այս այստեղ կանգնած վիճակում այդ ձեր ուզած թվերը ձեզ ասեմ, բայց խոստանում եմ ձեզ այդ թվերը կներկայացնենք, բայց կարծում եմ օրինակ կրճատված աշխատատեղեր, աշխատատեղ կրճատվում է եւ ավելանում է, այստեղ էական է սալդոն, այսինքն զուտ առումով ավելանում են աշխատատեղերը, թե կրճատվում են, սա է կարծում եմ էականը, եւ կարծում եմ, որ այո, կարող են աշխատատեղեր կրճատվել եւ մարդիկ մի տեղից տեղափոխվեն մի ուրիշ տեղ։ Ինչ վերաբերվում է հավելվածից նկարագրությունը հանելուն, ճիշտն ասած, մենք նպատակ ենք հետապնդում բյուջետային փաստաթուղթը հնարավորինս թեթևացնել եւ մատչելի դարձնել, եւ քանի որ առաջի հավելվածում այդ նկարագրությունները արդեն առկա են, մենք մտածել ենք, որ կրկնողությունը այդ չկրկնվելու համար կարող ենք այդտեղից հանել։ Սակայն այո, այս հարցը հնչել է քննարկումների ժամանակ, մենք հետ կբերենք, եթե դա ավելի հարմար է մեր հարգելի պատգամավորներին, ծրագրերին ծանոթանալու համար։ Իսկ ծրագրերի նկարագրությունները չեն փոխվում, այսինքն իրենք սահմանվում են, այդ ծրագրերը ունեն նպատակներ եւ այդ նպատակները, քանի դեռ այդ ծրագրերը գործում են, մնում են նույնը հիմնականում։ Լավ, դուք չեք կարող ասել, ես ասեմ, ջահնամ գյուր։ Ուրեմն երկրորդ եռամսյակում նոր ստեղծված աշխատատեղեր 15700, կրճատված աշխատատեղեր 16900, ընդ որում մասնավոր հատվածում ոչ պետական 12300 ստեղծվել է, 12700 կրճատվել է։ Այսինքն դուք խոսում եք, որ ստեղծում են աշխատատեղեր, գոնե երկրորդ եռամսյակում մենք տեսնում ենք, որ աշխատատեղերը կրճատվում են։ Դուք խոսում եք, որ հեսա-հեսա գալու ենք, շրջենք պատմության անիվը, ուրեմն Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով բացասական սալդոն կազմում է 20366 մարդ։ Միգուցե թողեք այդ պատմության անիվն այնպես նորմալ գնա, որտեւ ինչքան փորձում եք շրջեք, այդքան ավելի վատ է տեղի ունենում։ Եվ վերջապես ինչ կապված է ծրագրային բյուջեի հետ, այսինքն ծրագրերի նկարագրությունը կա, բայց միջոցառումները փոխվում են, միջոցառումների նպատակները փոխվում, դեռ ժամանակ ունեի։ Համենայն դեպս խնդրում եմ, էլի մի պարզացրեք, որովհետև պարզացնելու ժամանակ դուք չգիտես ինչի փոխանակ են անիմաստ գլուխգովանությունը կտրեք հանեք, այ օրինակ, որ ստեղծում են աշխատատեղեր, դուք կտրում հանում եք ամենակարևոր բանը։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ուրեմն զբաղվածության ցուցանիշները եռամսյակներով նայելը ճիշտ չի։ որովհետև մենք ունենք եռամսյակներով սեզոնայնություն, ամեն տարի առաջի եռամսյակում աշխատատեղերի թիվը կրճատվում է, հետո ավելանում է։ Եթե դուք նայեք ըստ եռամսյակների գրաֆիկը, կտեսնեք, որ նման տենդենց գոյություն ունի եւ դրա համար հիմնականում մենք նայում ենք տարեկան կտրվածքով։ Այն թվերը, որոնք ես ներկայացնում էի, 9 ամսվա կտրվածքով էին, համեմատած նախորդ տարվա 9 ամիսների հետ։ Ինչ վերաբերվում է ծրագրերի նկարագրությանը, տեսեք, ծրագրերը դա այն ծառայություններն են, որը պետությունը տրամադրում է քաղաքացիներին։ Եվ այդ ծառայությունները իրենց բովանդակությամբ ըստ էության չեն փոխվում։ Փոխվում են այն միջոցառումները, որը մենք իրականացնում ենք այդ ծառայությունները մատուցելու համար։ Հետևաբար բոլոր պատգամավորները շատ մեր ենթադրությունը նա է, որ բոլորը տեղյակ են ծրագրերը ինչի մասին են, նրանց նկարագրությունը ինչի մասին է, այստեղ կարևոր են ինչ միջոցառումներ ենք իրականացնելու այս տարի եւ ինչ ցուցանիշներ ենք ունենալու դրա հետ կապված։ Հետևաբար մեր մտածողությունը եղել է այսպիսին, ես կարծում եմ, որ այստեղ տրամաբանություն կա եւ եթե իհարկե սա խնդրահարույց է, ինչպես ասացի, իհարկե արդեն որոշել ենք, որ դա հետ կբերենք, որպեսզի հնարավորինս հասկանալի լինի։ Այստեղ որևէ գաղտնիք պահելու խնդիր չունենք։ Շնորհակալություն, Գեղամ Նազարյան, համեցեք։ Ձեր խոսքում նշեցիք, որ կարևորում եք համայնքների կյանքի որակի բարձրացումը եւ որ կառավարությունը նման խնդիր է դնում, բայց կարծես 4.5 միլիարդով կրճատվել է համայնքներին տրամադրվող սուբվենցիաները։ 4.5 միլիարդով, ո՞րն է պատճառը։ Համայնքները արդեն լավ զարգացել են, էլ օգնելու կարիքն է նվազել, թե գումար չկա համայնքներին օգնելու համար։ Շնորհակալություն, տեսեք, մեր տրամաբանությունը նա է, որ ինչպես ասեցի, քանի որ 13 միլիարդ դրամով ավելացել են դոտացիաները, այսինքն ավելանում են մեր համայնքների սեփական եկամուտները, կառավարության կողմից կամ բյուջեի կողմից տրամադրվող դոտացիաները, ապա կարծում ենք, որ համայնքները պետք է ունեն ավելի մեծ կարողություններ ինքնուրույն իրականացնելու ծրագրեր։ Սուբվենցիաների նպատակն էր աջակցել համայնքներին, քանի որ նրանք չեն կարողանում գեներացնել համապատասխան եկամուտներ այդ ծրագրերը անելու համար, մի փոքր խթան հանդիսանալ այդ կարևոր ծրագրերը իրականացնելու համար։ Կարծում ենք հիմա, որ կամաց-կամաց, երբ որ սեփական եկամուտները աճում են, այդ թվում նաև մեր կողմից